Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Օրհնեալ է յայտնութիւնը Քրիստոսի։ Ձեզի, մեզի մեծ աւետիս։ Եթերում է նորությունների շարքը։ Դեկտեմբերի 9-ը շրջադարձային օր դարձաւ բելգիահայ համայնքի կեանքում։ Անտվերպենում ձեռք բերուեց նոր հայ առաքելական եկեղեցու շինութիւն։ Արեւմտեան Եւրոպայի հայրապետական պատուիրակ Գերաշնորհ Խաժակ արքեպիսկոպոս Պարսամեանի օրհնութեամբ եւ Անտվերպենի ու Մեխելենի հոգեւոր հովիւ հոգեշնորհ Տիրայր վարդապետ Յակոբեանի առաջնորդութեամբ, համայնքի համախմբուած ջանքերի, ծխական խորհրդի անձնանուէր ծառայութեան, հաւատացեալ ժողովրդի նուիրաբերութիւնների եւ միասնական կամքի շնորհիւ հնարաւոր եղաւ ձեռք բերել նախկին կաթոլիկ Սուրբ Յովսէփ եկեղեցին իր յարակից շինութիւններով։ Այսուհետեւ եկեղեցին կը գործի Սուրբ Գրիգոր Նարեկացի անուամբ, դառնալով համայնքի հոգեւոր կեանքի նոր կենտրոն։